Բարև ձեզ։ Ընդամենը 15 օր է, ինչ ռուս-ուկրաինական պատերազմը սկսվել է, եւ այդ պատերազմի պատճառով արդեն Հայաստանը ժամանել 25,000 մարդ։ Նրանց մեջ եւ ռուսներ կան եւ ուկրաինացիներ։ Ասեմ ձեզ, որ բավականին խելացի mass-ա է այսօր ժամանել Հայաստան, հատկապես IT ոլորտից։ Դրան զուգահեռ ասեմ ձեզ, որ այս պատերազմի պատճառով արդեն ամերիկյան մի 2-3 շատ մեծ կամպանիաներ մոտավորապես ամեն մի երկրից եւ Ռուսաստանից եւ Ուկրաինայից մոտ մի 25,000 IT ոլորտի աշխատող են կորցրել։ Չեմ ասում, որ այդ բոլորն էլ հիմա տեղափոխվել են Հայաստան, բայց շատերը հենց այդ ոլորտից են հիմա Հայաստանում։ Նրանցից ոմանք եկել են Հայաստան, որպեսզի հետագայում Հայաստանից տեղափոխվեն այլ երկրներ։ Ոմանք էլ եկել են, ես տեղյակ եմ, որ հենց հիմա բիզնեսներ են բացում ու ուզում են Հայաստանից աշխատել արտ երկրների հետ, որը կարող է մեծ օգուտ բերել Հայաստանին։ Դրան զուգահեռ ասեմ, որ հենց հիմա բանակցություններ են գնում մի հատ մեծ ամերիկյան նորից IT ոլորտի կամպանիայի, որի մասնաճյուղը Ուկրաինայում է, նրանք էլ ուզում են իրենց մասնաճյուղը տեղափոխեն Հայաստան, որը ենթադրում եմ շատ մեծ օգուտ կբերի նորից Հայաստանին։ Բայց ես հիմա ուզում եմ խոսել ոչ թե այս մարդկանց մասին, ովքեր ժամանել են, այլ այս մարդկանց դիմավորողների մասին, այս մարդկանց խափողների, այս մարդկանց քցողների մասին, ովքեր կարողանում են դժբախտության մեջ գտնվող մարդկանց խափել, ովքեր կարողանում են մի տունը 5 հոգու վարձով տալ, ովքեր կարողանում են Զվարթնոտ օդանավականից միջև Երևան այս մարդկանցից աստղաբաշխական թվեր առնել, ովքեր կարողանում են ճանապարհին այս մարդկանց ճամպրուկները գողանալ, ովքեր որ կարողանում են իրենց իսկ հայրենակիցներին տներից հանել դուրս շպրտել, որպիսի ռուսներին կամ ուկրաինացիներին 2 կոպեկ ավել փողով իրենց տները վարձով տան։ Այդ դրանց մասին եմ ուզում խոսել։ Ովքեր կարողանում են ուրիշի դժբախտության վրա, ասենք, 2 կոպեկ ավել փող աշխատել։ Մի ազգ, որ ընդամենը 2 տարի առաջ 44 օր նույն ցավը տեսել է, այսօր այդ ազգի մեջ կան մարդիկ, ովքեր կարողանում են իրենց թույլ տալ նույն իրավիճակի մեջ գտնվող մարդկանց խափել։ Ես, գիտեք, մենք շատ ենք հայերով խոսում, որ դե մեր երկրում ոչ մի բնական ռեսուրս չկա, ոչ գազ ունենք, ոչ նավթ ունենք, մենք ոնց կարայինք լավ ապրենք։ Գիտեք, ձեզ մի բան ասեմ, Ռուսաստանը, ով Մենդելևի ծերից ծեր աղյուսյակը ունի իր երկրում, նորից վատ է ապրում։ Բայց դրան զուգահեռ կան երկրներ, ովքեր ոչ նավթ ունեն, ոչ գազ, ոչ մի բնական ռեսուրս չունեն, բայց իրենց խելքի հաշվին հրաշալի ապրում են։ Մենք հիմա հնարավորություն ունենք ոչ մի բնական ռեսուրս չունենալով հանդերձ լավ ապրելու, բայց դրանից առաջ մենք մարդ պիտի լինենք, հետո խելացի պիտի լինենք, հետո կրթություն պիտի ստանանք, հետո պիտի կարողանանք հասկանալ թացը չորից տարբեր է, այն ժամանակ հաստատ մենք լավ կապրենք։ Իսկ այս հենց հիմա այս մարդկանց ժամանելու, այս մարդկանց, որ խափում են, ամենաշատը ես մեղադրում եմ պատկան մարմիններին, որովհետև օրենքը բացարձակապես բացակայում է հիմա, դրամարել մարդիկ կարողանում են թույլ տալ։ Հələ դուք փորձեք Միացյալ Նահանգներում մի հատ ձեր տունը տվեք վարձով մեկին ու որոշեք, որ վաղը այդ մարդուն տնից պիտի հանեք։ Դուք չեք էլ պատկերացնում, քանի ամիսներ այդ մարդը ձրի կարող է նստել այդ տանը, կամ որոշեք, որ վաղը ձեր տունը դուք ուզում եք վաճառեք, հələ տեսեք, քանի $1,000 դուք ձեր գրպանից փող պիտի տաք այդ մարդուն, որ ինքը իր տանի այդ ձեր տնից դուրս գա, որ դուք ձեր տունը կարողանաք վաճառել։ Այ պատկան մարմիններն են մեղավոր, որովհետև մեզ 2 տարի առաջվա մեր պատերազմը դաս չեղավ, որ մենք հասկանայինք, որ նման իրավիճակներում մեզ պետք է մի հիմնարկություն, ով համակարգում է սա ամեն ինչը, հատկապես սենց պատերազմական վիճակներում համակարգում է տներից, ուտելիքից, տրանսպորտից, ամեն ինչի հետ կապված։ Ցավոք սրտի, դրամարել մենք ունենք այն, ինչ որ ունենք։ Մենք վաղվա մասին էլ չենք մտածում, մեր պատերազմը դեռ չի էլ ավարտվել, մենք չգիտենք, Աստված գիտի, թե վաղը մենք որտեղ կարող ենք հայտնվել, բայց մենք այսօր մեզ կարողանում ենք թույլ տալ մարդկանց խափել, մարդկանց դժբախտության վրա 2 կոպեկ ավել փող աշխատել։ Իմ լայվիս պատճառը նաև, որ իմ Facebook-ի մեջ կան տասնյակ
բարձրաստիճան պաշտոնյաներ, ովքեր վստահ տեսնում են իմ լայվը, ու հիմա էլ ուշի ես հարցին լուծում է տալ պետք, որովհետև մենք չգիտենք, թե պատերազմը երբ է ավարտվելու, մենք չգիտենք ինչքան նոր մարդիկ կարող են գալ Հայաստան, էլ չեմ ասում, որ այս սանկցիաները վաղը, եթե անգամ պատերազմը վերջացավ, չի վերջանալու, այս մարդիկ հլը տարիներով այդ սանկցիաների մեջ են մնալու, մենք սրանից կարող ենք օգուտ քաղել, այ դրա մասին է պետք մտածել, Աստված մեր ազգի հետ լավ երեք։ Բարի օր ձեզ, այս լայվս նախորդ լայվի շարունակությունն է ու շատ կարևոր է, ուզում ձեզ մի փոքր համեմատություն անել, հետո անցնել բուն թեմայից, ուրեմն այստեղից մեքենայով, եթե դու երկու ժամ հարավ գնաս, դու կհայտնվես Ամերիկա-Մեքսիկո սահմանին, և Մեքսիկոյի կողմից այդ սահմանամերձ քաղաքը, Տիխուանա քաղաքն է, շատերդ եք լսել, երևի աշխարհի ամենավտանգավոր քաղաքներից մեկն է, ինքը օվկիանոսի ապ քաղաք է, բայց կարևոր չի, շատ վտանգավոր քաղաք է, այս կողմից Միացյալ Նահանգների կողմից, որ անցնում ես, ոնց որ դրախտից դժոխք կանցնես, այդպես քաղաք է, ու այդ քաղաքում հակառակ այդ վտանգավոր լինելուն կան շատ ժամանցի վայրեր, տարբեր տեսակի երիտասարդները այս կողմից շատ են գնում այն կողմերը ժամանակ անցկացնելու համար, այդ քաղաքներում կան կարտելներ, վտանգավոր մեքսիկական մաֆիա, մի խոսքով գելու գազաններ, չեմ չափազանցնում, բայց հակառակ այդ գելու գազանների, այդ կարտելների, այդ անօրինականության հետ մեկտեղ, այդ կարտելները ունեն ներքին համաձայնություն, որ իրենք տուրիստների ոչ մի ձև չեն նեղացնում, որովհետև նրանք շատ լավ հասկանում են, որ տուրիստները իրենց երկրին փողբերողներն են, տուրիստները իրենց երկրում աշխատատեղ ստեղծողներն են, ամեն ձև այդ տուրիստների վրա դողում են, հիմա հետգամ Հայաստան, այս տարի մյուս տարիներից տարբեր է լինելու, քանի որ Ռուսաստանը պատերազմի մեջ է և սանկցիաների տակ է, մենք շատ տուրիստներ ենք ունենալու այս տարի, ավելի շատ, քան երբևէ մենք տեսել ենք կամ սպասում ենք, դրա համար հարկավոր է, որ մեր երկրում բիզնեսմեններից սկսած, պատկան մարմիններից, պետական մարմիններից սկսած, միջև շարքային քաղաքացին սա շատ լավ դիտակցի, որ այս տուրիստներին ոչ մի ձև մենք իրավունք չունենք նեղացնել, խաբել, քցել, չգիտեմ, պիտի մենք այս տուրիստների վրա կոպիտ ասած դողանք, որպեսզի այս տուրիստները մեր երկրում շատ գումար ծախսեն, որպեսզի մենք էլ աշխատատեղերը ապահովենք, շատ եկամուտ ունենանք, սա շատ կարևոր բան է, որ մենք հաշվի առնենք, էլ չեմ ասում ձեզ, նախորդ լայվիս մեջ խոսեցի IT-շտիկների մասին, որ շատ են եկել Հայաստան, դուք ուզում եմ ձեզ մի բան, որ դուք շատ լավ հասկանաք, այս մարդիկ, ովքեր որ հանկարծ որոշեն, որ մնալու են մեր երկրում ու ապրեն մեր երկրում, մեր երկրից աշխատեն, այս մարդիկ կարող են հետագայում դառնալ մեր երկրի ապահովության երաշխիքը, դրա համար խնդրում եմ ձեզ, ուշադրություն դարձրեք, շարքային քաղաքացի, երբ որ դու տեսնում ես, որ մի տուրիստի նեղաստում են կամ խաբում են, դու էլ քո հենց քո լավ օրվա համար պարտավոր ես կանխել, պարտավոր ես այնպես անել, որ նման դեպքեր չլինեն, որովհետև նորից եմ կրկնում, այս տուրիստները մեր երկրի համար շատ կարևոր մարդիկ են, ուզում եմ, որ ուշադրություն դարձնենք մենք բոլորս սրա, Աստված մեր ազգի հետ լավ եղեք։